The National Հերգինակաոր Պարբերականը հ հրաարակել է Հայաստանի արապետության նախագահ Արմեն Սարգսյանի հոդվածը, խոսելով մասնավորապես Արցախում ընթացող պատերազմի մասին, նախագահ Սարգսյանը նշել է. 30 տարի խաղաղ լուսման ցանկացած փորձ մերժելուց հետո եւ այժմ Թուրքիայից ռազմական եւ քաղաքական աջակցություն ստացած Ադրբեջանը կրկին հարցակվում է Հայաստանի նվիրական հայրենիքի վրա։ Ադրբեջանի դիրքորոշումն իշխորի իմաստով շարունակությունն է այն քաղաքականության, որին բախվել են հայերն այն ժամանակվանից իվեր, երբ մոտ 105 տարի առաջ Օս Այսօր Ադրբեջանի կողմից գործում են ոչ միայն тур գեներալներ սپانեր եւ ռազմական փորձագետներ, այլ եւ ներգրավված են թուրքական եւ 16 կորցանիչներն ու տղր արջակ բայրակթարան օթաչու թրճող սարկերը։ Եթե սրան ավելացնենք նաեւ Սիրիացի վարձկանների ջադիստների եւ արմատական մոլերանդների ներգրավումն, ովքեր այժմ հայկական հողի վրա սپانում են իմ ժողովրդին ամբողջական ապատկերը པարս կդառնա։ Հետևաբար Հայաստանում ենք շատ մտահոգված եւ տագնապած են գետնի վրա տեղ ունեցող այս զարգացումներով։ Միջազգային հանրությունը պետք է երով վարձկաններով ութինիզմով դուրս գա մեր տարածաշրջանից պետք է հասկանանք որ այսի եւ ես կասեի ցանկացած հակամարտություն չի կարող ունենալ ռազմական կառխավորում հայրը մշտապես հավատացած են եղել որ քնքրին լույսը պետք է տրվի խաղ բանակցությունների միջոցով եւ այնպես որ իրավիճակն ավելի չվարտանա մահմեդական եւ արաբ առաջնորդներին ուղղված իմ կոչը նպատակ ունի իհտրելու որբիսի նրանք օկտագործեն իրենց ազդեցությունն ու միջազգային հարթակներում բարձր եղինակությունն անմիջապես կանգնեցնելու արյունահեղությունն ու մարդկային տառապանք նախագահ Արմեն Սարգսյանը Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասը եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը քննարկել են այն ժանկերը, որ միջազգային հարությունը գործադրում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում խաղաղության հասնելու ուղությամբ։ Աթենքում կայացած համուլի ասուլիսի ընդաձքում այս մասին հայտնել է Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասը, ամփոփելով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի ետ ունեցած քննարկման արդյունքները։ Իր հերթին Լավրովն էլ ընդգծել է, որ քննարկումների Ղարաբաղի հակամարտության կարգավորման խթանելու համար սկսած գրაკի անհապաղ դաթարեցումից։ Ֆրանսիան խորհթակցությունների նպատակով հետ է կանչում Անկարայում իր դեսպանին այն բանից հետո, երբ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին խորհրդե տվել բուժել հոգեկանը։ Նախագահ Էրդողանի մեկնաբանությունները անընդունելի են ավելորդությունն ու կոպտությունը մեթոդ չէ, մենք պահանջում ենք, որ Էրդողանը փոխի իր քաղաքականությունը, քանի որ դավատան գավոր է բոլոր արումներով։ Այս մասին հայտնել են Ելիսեյան պալատից։ Նշենք նաև, որ նախորդային Էմանուել Մակրոնը Ելիսեյան պալատում հանդիպ հետո Թուրքիայից դեսպանին հետ կանչել իր հերթին ապացում է Ֆրանսիայի կողմից Ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիան կանխելու պատրաստակամությունը Ավստրիական Rotax ընկերությունը դաթարացրել է Թուրքական Բայրաթար TB2 ռազմական ԱԹՍ-ների վրա օգտագործվող շարժիչների մատակարարումը։ Բայրաթար TB2 անօթաչու թռչող սարքերն օգտագործում են թիրախավորված Արցախի Մարթոյյանունքների պաշտպանի աշխատակազմը տեղեկացնում է, ստացել, որ ադրբեջանական կողմը խախտելով հոկտեմբերի 25-ին հաստատված հրադադարի մասին պայմանավորվածությունը շարունակել է, է հեռտիրակոցել Արցախի հարավային քաղաքացիական բնակավայրերը։ Օրվա ընթացքում տևական հեռտիրակոցյան ենթարկվել մի շարք բնակավայրեր, այդ թվում Ասկերանի շրջանի Ավետարանոց գյուղը, որտեղ մեկ ժամ առաջ Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի հարվածների հետևանքով զոհվել են քաղաքացիական մեկ անձ վիրավորվել են երկու քաղաքացիական անձին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացի Արցուն Հովանիսյանը Facebook-յան իր աջում հայտնում է, որ Արցախի հարավարևելքում ցաներ մարտեր են ընդանում։ Ցաներ մարտեր են Արցախի հարավարևելքում գրել են նա։